Ինձ զարգացումներ սպասել մոխրոտի երազները հեռուստասերիալում։ Մոտակա սերիալներում հեռուստասերիալում կհայտնվի Էլլան։ Էլլային տևական ժամանակ չենք տեսնում հեռուստասերիալում, քանի որ Էլլայի կերպարային գիծը մարմնավորող Էլեն Ասատյանը գտնվում էր հանգստում, իսկ այժմ արդեն տևական ժամանակ է վերադարձել է հանգստից և մասնակցում է հեռուստասերիալի նկարահանումներին, այսինքն մոտ սերիալներում պետք է որ հեռուստասերիալում հայտնվի Էլլան։ Դե արդեն պարզ է, որ Էլլայի հայտնվելուն պես կսկսվեն որոնողական աշխատանքները Էլլայի երեխային գտնելու հետ կապված։ Եվ այդ հարցում երևի թե միակ մարդը, որ կկարողանա ճիշտ ճանապարհի վրա դուրս գալ, դա երևի թե կլինի հենց Ազատ Վանիկիչը, քանի որ Ազատ Վանիկիչը արդեն իսկ կասկածում է իրենց տան սպասուհու վրա այն առումով, որ այդ երեխան նրանը չէ, ուղղակի հիմա այդքան էլ նշանակություն չի տալ այդ հանգամանքին, իսկ հետո արդեն կսկսի ավելի շատ մտածել այդ ուղղությամբ։ Վանիկը կգտնի մի հնարք և դուրս կգա բանտից, թեկուզ ժամանակավոր տարբերակով, իսկ Ռոբերտի վիրահատությունն էլ հաջող կընթանա։ Դե ինչ հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենն իմանալու համար։